Թշնամու բենզինը։ Թշնամու բենզինը չեմ օգտագործում։ Մետ էլ ա։ Հայաստանը սկսել է ադրբեջանական ծագում ունեցող բենզինի ներմուծումը, ինչը հատկապես սահմանամերձ Տավուշում առաջացրել է կտրուկ արձագանք։ Տավուշի մարզի բնակիչները մեզ հետ զրույցում միանշանակ են իրենց դիրքորոշման մեջ։ Ասում են, դա թշնամու բենզին է, և իրենք Երբեք չեմ օգտվի, չեմ էլ օգտվելու, ցավոք կամ։ Ոչ, սխալ ա, դա սխալ ա։ Քաղաքացիները շեշտում են ոչ միայն տեխնիկական, այլև բարոյական կողմը։ Եթե մի ազգ մս բամբիտ ա արել, մս կտորել ա մեր երեխանցը, ոնց կարանք նրանց հետ առևտուր անենք կամ նրանց հետ շփվենք։ Նիկոլ Փաշինյանի համաքաղաքացիները, իջևանցիները չեն կիսում վարչապետի պնդումները, թե ադրբեջանական բենզինի ներկրումը ամենամեծ հարգանքի տուրքն է նահատակներին, և չի նշանակում մոռանալ Եռաբլուրը։ Տավուշում այդ խոսքերը ընկալում են որպես իրականությունից կտրված։ Չէ երևի, էլի։ Դա համար գտակ ինչ կա, ես ում դեմ հարստացնել իրանց։ Հասարակական այս հակազդեցությունը ցույց է տալիս, որ պատերազմի հետևանքները միայն ռազմի դաշտում չեն մնացել։ Դրանք շարունակվում են մարդկանց մտածողության, ընտրության և ամենօրյա որոշումների մեջ։ Տավուշում վստահ են, վերքը դեռ չի չորացել, և նման քայլերն այն միայն խորացնում են։